Դե ինչ այժմ իրավական թեմայի մասին վերջինս տեղի է ունեցել մեր հարևան երկիր Հայաստանում, թվով 30 երեխայի եւ ավելի ովքեր համարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որթե գրել են Իտալիայի քաղաքացիները։ Պարզաբանենք իրավիճակը 2016-ից 18 թվականներին Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացիներ օգտվելով իրենց դիրքից համագործակցել են Հանրապետության ծննդատներից մեկի հետ։ Մանկաբարձներից մի քանիսը օգտվելով իրենց հիվանդանոցում ունեցած դիրքից բազմաթիվ կանանց դրդել են հրաժարվել իրենց նորածիններից։ Պաճառ բերելով սոցիալական ծանր դրություն, ինչպես նաև բարդացնելով, կեղծելով երեխայի առողջական փաստաթղթերը, նրանք ծնողներից ստացել են հրաժարականի փաստաթղթեր։ Գործադրվել է ակնհայտ հոգեբանական ճնշում, ծնողներից ստանալով գրավոր հրաժարական, նոր ծնված երեխաներից մեծ մասը հատուկ բժշկական փաստաթղթերի հետ միասին տեղափոխվել է մանկատներ։ Դե իսկ այնտեղից էլ արդեն բազում երեխաների, որթե գրել են այլ երկրի քաղաքացիները, այս միջադեպով հարուցվել է քրեական մեղադրանք, այժմ տարվում է հետաքննություն։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունը, ուշադրության կենտրոնում պահելով միջազգային պայմանագրերով եւ Հայաստանի Հանրապետության ներպետական օրենքներով ամրագրված երեխաների իրավունքները, ինչպես նաեւ որթեգրման եւ ընտանիքի պահպանման բնագավառներում ծնողների եւ պետության օրինական շահերը պաշտպանելու հարցը, օրենքով իրեն վերապահված գործառույթների շրջանակներում ձեռնարկված լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քննչական գործողությունների արդյունքում բացահայտել է օտարերկրացիների կողմից Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը կոպիտ խախտմամբ բազմաթիվ երեխաների որթեգրման դեպքեր։ Ըստ ձեռք բերված փաստական տվյալների, Հայաստանի Հանրապետության երկու քաղաքացիներ, օգտագործելով իրենց կապերը հանրապետական մանկաբարձական հաստատություններից մեկում, Հայաստանի Հանրապետության մի շարք գերատեսչություններում, ինչպես նաև մանկատներում, Հայաստանի Հանրապետության օրենսդրության կոպիտ խախտմամբ կազմակերպել են Հայաստանի Հանրապետության քաղաքացի հանդիսացող 3 տասնյակից ավելի երեխաների որթեգրումները խնամքը ստանձնած Իտալիայի Հանրապետության քաղաքացիների կողմից։ Դրա համար մանկաբարձական հաստատության կարգադրիչ եւ այլ կառավարչական գործառույթներով օժտված մի շարք ծառայողներ ըստ նախնական համաձայնության ուղղակի դիտավորությամբ շահադիտական դրդումներով 2016-ից 2018 թվականների ընթացքում սոցիալական կամ անձնական խնդիրների պատճառով հղիության ընդհատման համար ընկերության ծննդատուն դիմաց 1 տասնյակից ավելի կանանց առանձին դեպքերում հղիության փաստը բարձրացնելու սպառնալիքով նորածնի հիվանդությունը չափազանցնելու եւ սուտ տեղեկություններով հոգեբանորեն ճնշելու եղանակով հակել են որթեգրման նպատակով հրաժարվել երեխայից ու կամքին հակառակ տալ որթեգրման համաձայնություն։ Ընդ որում, որոշ դեպքերում չեն խորշել ծննդկաններից մատուցած բժշկական ծառայությունների դիմաց որպես կաշառք գումար ստանալուց։ Գրավոր համաձայնություն ստանալուց հետո նորածինների մեծ մասը ուղեկցվող բժշկական փաստաթղթերով տեղափոխվել են մանկատներ։ Նշված հաստատությունների պաշտոնատար անձինք, չարաշահելով պաշտոնայական լիազորությունները, բժշկական փաստաթղթերում ծննդատան կողմից նշված մտածածին ախտորոշումների օգտագործմամբ խախտել են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից այդ երեխաներին որթեգրելու իրավունքի առաջնահերթությունը, անուղակի խոչընդոտելով նրանց որթեգրումը Հայաստանի Հանրապետության քաղաքացիների կողմից։ Առերևույթ հանցագործության դեպքերի արդիվ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով, կատարվում է նախաքննություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։